Ինչպիսին կլիներ աշխարհն այսօր, եթե վերադառնար Նոյը։ Պատկերացումները տարբեր են, լուծումները զվարճալի։ Իրեն ծաղրանկարներում Նոյի վերադարձի տարբերակներ են ներկայացրել աշխարհի 40 երկրներ ներկայացնող ծաղրանկարիչներ։ Հայաստանի նկարիչների միությունում ապրիլի 1-ից սկսած մարդիկ մեկ շաբաթ ժամանակ ունեն ծաղրանկարիչների գործերը դիտելու համար։ Բացի Նոյի վերադարձը թեմայից, ծաղրանկարիչները նաև ազատ թեմաներով գործեր են ներկայացրել։ Մեր համակարգախոսի Զավեն Օհանյանը նույնպես մասնակցում է ծաղրանկարիչների միջազգային ցուցահանդեսին արդեն 3-րդ տարին։ Ծաղրանկարչությունը նրա համար հոբի լինելուց բացի նաև լուրջ արվեստ է, քանի որ իր ծաղրանկարների միջոցով կարողանում է ժպիտի քողով արտացոլել կյանքի իրական պատկերները։ Առաջին ծաղրանկարը 7-րդ դասարանում է արել, որն էլ միանգամից տպագրության է արժանացել Պիոներ կանչ թերթում, այնուհետև Զավենի ծաղրանկարները հայտնվել են 9-րդ ալիք շաբաթա թերթում։ Այժմ արդեն Զավենը մասնակցում է ծաղրանկարիչների համար կազմակերպված ցուցահանդեսների ու մրցույթների։ Նոյը այս անգամ էլ գարուգնար, ինչ կմնար, կմնար ծխախոտի մնացորդները, ինձ համար դա ամենաառաջի աղթնա, ես էլ անձամբ չծխողեմ։ Հետո պլաստմասս պոլիեթիլենային շիշերն են, որ չեն քայքայվում 200-300 տարի, եւ կնոջ բարեմաստությունները ջենետիկ ու բոլոր տղամարդկանց կցանգանայի այս ամենը թողնեին ու կենտրոնանային այդ կնոջ վրա։ Կնոջ վրա կանգնել այդ տապանն էլի, հենվեր կնոջ վրա այս աշխարհի այդ շարունակությունը, ոչ թե արհեստական, ոչ թե տղամարդ տղամ, այլ կին, մենակ կինը կարող կյանքը շարունակի, իհարկե առանց տղամարդկանց դա չի լինի։ Արդեն նույնիսկ հաջորդ տարվա ցուցահանդեսի համար պատրաստած նկար ունի։ 2015 թվականի ծաղրանկարիչների միջազգային ցուցահանդեսի թեման ցեղասպանությունն է։ Սա հանրությանն ու աշխարհին թուրքերի վայրագությունը ներկայացնելու եւս մեկ միջոց է, ասում է Զավենը։ Իհարկե կարող են շատերին զարմանալի թվալ, թե ցեղասպանության պահով ի՞նչ ծաղրանկար կամ երգիծանկար, բայց կարծում եմ, որ հենց ծաղրանկարիչները, երգիծանկարիչները ամբողջ աշխարհի, եթե արտահայտվեն ինչպես մնացած ցուցանդեսներին, ելի ինչ որ մի ձև այդ ցեղասպանության կատարած մարդիկ, այդ պետությունը տվյալ պահին Թուրքիան, շատ մարդիկ վատ կզգան իրանց կատարած արարքից։ Իսկ թումա կգա մի օր, որ ես էլ այս նկարիչների նման, ես էլ ինձ լավ կզգամ, որ գան կարդան ասեն Զավեն Օհանյան, ինչ որ մեկը կճանաչի։ Ցուցահանդեսներին իր մասնակցությունը Զավենը կարևորում է ոչ թե տրվող մրցանակների, այլ որպես ծաղրանկարիչ ճանաչում ձեռք բերելու հնարավորության ու այլ ծաղրանկարիչների հետ շփումների համար։ Այստեղ կող կողքի ներկայացվում են ինչպես հայտնի, այնպես էլ սկսնակ ծաղրանկարիչների գործեր։ Վալենտինա Խաչատրյանն օրինակ առաջին անգամ է մասնակցում ծաղրանկարիչների ցուցահանդեսին։ Նա Երևանի ճարտարապետական համալսարանի ուսանողուհի է, ցուցահանդեսին մասնակցության հենց առաջին փորձն էլ հաջողությամբ պսակվեց։ Հայաստան, Վալենտինա Խաչատրյան։ Շատ ուրախ եմ նրա համար, որտեղ իրոք ոգևորող է եւ քեզ ավելի է ուշ տալիս, ավելի նոր գործեր անել, ավելի պատասխանատու, որտեղ արդեն գնահատվում է քո միտքը, նաեւ ոչ միայն քո ընկերների, այլ նաեւ միջազգային առմամբ։ Նոյե վերադառնումը իմիգվա ժամանակ։ Ինչու Արարատում կանգնել հայկական մաքսատում։ Այդպես ինչ որ մի բան ուզում է հին նորը միացնել իր հետ։ Մոտ 10 աշխատանք ներկայացրեց այս ցուցահանդեսներին 6 թեմայով եւ 4-ը ազատ թեմաներ։ Եվս մի քանի ժամ ու 2014 թվականի ծաղրանկարիչների միջազգային ցուցահանդեսն արդեն փակված կհամարվի։ Պատվոգրով ու մեդալով պարգևատրվեցին տարբեր երկրների ներկայացուցիչներ, սակայն բոլոր մասնակիցներն էլ ցուցահանդեսից հեռանում են հետաքրքիր մտքերով ու նոր գաղափարներով։ Էմմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։